Ռուսաստանի կենտրոնական ցուցահանդեսային համալիրում Expo կենտրոնում մեկնարկել է ավանդական դարձած World Food սննդի խմիչքների եւ սննդային հումքի 25-րդ միջազգային հեղինակավոր ցուցահանդեսը, որը ճանաչված եւ ընդունված է արտադրողների, հատկապես խոշոր գնորդների եւ ներմուծողների շրջանում։ Մասնակիտացված այս հարթակում աշխարհի ավելի քան 65 երկրների մեծ եւ փոքր արտադրողների կողքին ներկայացված էր հայաստանյան միասնական տաղավարը 19 ընկերությունների արտադրանքով։ Հայկական ընկերությունները ցուցահանդեսին մասնակցում էին Հայաստանի զարգացման հիմնադրամի աջակցությամբ, հայկական դրոշի ներքո մեկ միասնական տաղավարում, իրենց ինքնատիպ համային ու որակային հատկանիշներով արտադրանքի հարուստ տեսականյով։ Մրգային ու բանջարեղենային պահածոներ, սառեցրած մրգեր, բանջարեղեններ, ակաուլային խմիչքներ, թշնամթերքի և թշնամսի կիսաֆաբրիկատներ, մսի և ձկան պահածոներ, ապխտած ձկան ու մարինացված խեցգետիններ, մեղրի, ընդեղենի, թեյի, չրի և այլ տեսակ Սա երկրորդ տարին է, որ հայկական ընկերությունները մասնակցում են World Food այս ցուցահանդեսին, որպես հայկական միասնական տաղավարում, ինչպես տեսնում եք։ Այս տարի մենք ունենք 19 ընկերություններ, հիմնականում պահածոների, հյութերի, ձկնամթերքի, մսամթերքի, սառեցված բանջարեղենների և այլ սննդամթերքի ոլորտներից, ինչպես տեսնում եք, բավականին ակտիվ մեր ընկերությունները աշխատում են հաճախորդների հետ, այսինքն հայկական տաղավարը բավականին ակտիվ աշխատանքային ռեժիմում է լինում, որը դա հուսադրող է, որ կարող են դրանք վերացնել պայմանագրերի, ու կարծում եմ, ասենք, մենք ունենանք նորմալ արդյունքներ այս ցուցահանդեսի արդյունքում։ Տեղական մրգերից ջեմեր, մսի ու ձկան պահածոներ եւ այսպես շուրջ 14 անուն տեսականի ունեցող ՕՄԿ ապրանքանիշը կրող Հովսեփյանների պահածոների գործարանը World Food միջազգային ցուցահանդեսին մասնակցում է երկրորդ անգամ։ Ըստ հիմնադիր տնօրենի, այսօր Հայաստանը ռուսական մեծ շուկային կարող է առաջարկել սննդարդյունաբերության մեծ տեսականի, իսկ նման ցուցահանդեսները ամենակարճ ճանապարհն են մեծածախ գնորդին հայկական արտադրանքը լավագույնս ներկայացնելու։ Ну պոտենցիալ շուկան տեսնում ենք, արդեն փորձել ենք, մի տարի կաշխատում ենք, որպեսզի շուկա ստեղծենք ոչ միայն Ռուսաստանին, ուղղակի Ռուսաստանի միջոցով բավականին հեշտանում է նաև դեպի ասիական երկրներ անցնելը։ Եվ մեր ապրանքատեսակի, եւ հայկական տաղավարի, եւ հայկական ապրանքի նկատմամբ բավականին մեծ հետաքրություն կա, աշխուժությունն է դրա մասին ասում, եւ բավականին արձագանք կա, որ եթե հայկական, ապա նշանակում է դա լավ ապրանք է, ստեղ տենց են ճանաչում։ Մենք եկեք փորձենք այդ համբավը չգցենք։ Հայկական տաղավարում հայկական արտադրանքի նկատմամբ ռուսաստանցի եւ այլ ազգի մասնագետների հետաքրքրությունը պայմանավորված էր ոչ միայն երկու ստեկ համագործակցության նոր հնարավորություններով ու գործարար կապերի ստեղծմամբ, այլև առաջարկվող արտադրանքի բարձր համային ու որակային հատկանիշներով, մրցունակ գնային հաշվարկներով։ Մենք մշակեցինք եւ սկսեցինք արտադրել ամեն ինչ պլաստիկ տարաներում առանց քիմիական եւ բնական կոնսերվանտներ օգտագործելով։ Դա ինչա տալիս մեզ հնարավորություն, ուրեմն ապրանքի քաշը, տարայի քաշը մոտավորապես մոտ 10 անգամ թեթև է ստացվում, բնականաբար նրա տեղափոխման արժեքները լինում են համեմատաբար ավելի ցածր, եւ առաջարկող գինը շուկայում միանշանակ կլինի ավելի ցածր, որը հնարավորություն կտա խոսքերնակ սպարողին, միջին սպարողին մեր Հայաստանում արտադրված սննդամթերքը գնելու։ Հայկական արտադրողներից շատերի համար սա առաջին միջազգային ցուցադրությունն էր, սակայն ակնկալիքներն ավելի քան իրատեսական են։ Գրագետ մարքեթինգային ու շուկայավարական գործունեություն, պայմանավորված հայկական արտադրանքի համով ու որակով, նոր կապերի հաստատում, Հայաստանի սննդարդյունաբերության ոլորտի զարգացում, ռուսական եւ այլ երկրների շուկաներում հայկական ապրանքի ճանաչելիություն, հայկական արտադրանքի, մասնավորապես սննդարդյունաբերության ոլորտի արտահանման ծավալների մեծացում։ Ակնկալիքներ ունենք, փորձում ենք մասնագիտական կադրեր ներգրավենք այդ գործընթացում, եւ նույնիսկ ներկայացուցիչ ունենք ռուսական շուկայում, որը փորձում է շուկայական շուկայավարման գործընթացը ավելի էֆեկտիվ դարձնել, այո, եւ հույսեր ունենք, որովհետեւ գնային առումով շատ մրցակցային է մեր գները, որակով նույնիսկ անկրկնելի որակ ունի, որտեղ ամբողջը, ոնց որ ասեց, հավաքագրվել է մեր փոքր ֆերմերների կողմից, արտադրվել է կամ հավաքագրվել է, եւ առանց բացառապես, առանց ոչ մի կոնսերվանտների եփվել է եւ արտահանվել է ջրուսական շուկա, հույսերը մեծ են,
հուսանք, որ մեր կապերով, մեր այսպես ասած մասնագետներով փորձենք գրավենք տեղական շուկան։ Ցուցահանդեսը կշարունակվի մինչև սեպտեմբերի 16-ը։ Սուսանա Հովանեսյան, Արթուր Ախինյան, Մոսկվա, Երկիրն այսօր։